Ֆինլանդիայի տարածքի 74%-ն անտառապատ է։ Ֆինլանդիայում կա 188 000 լիճ։ Ֆիններն աշխարհում առաջատար են սուրճ խմելու հաճախականությամբ։ Ֆինլանդիայի կրթական համակարգն աշխարհում լավագույններից մեկն է։ Nokian ֆիննական ընկերություն է։ Angry Birds խաղը ստեղծել են Ֆինլանդիայում։ Հոկտեմբերի 13-ը Ֆինլանդիայում նշում են որպես ձախողման օր։ Ֆիննական բաղնիքը UNESCO-ի մշակութային ժառանգության ցանկում է։ Ֆինլանդիան աշխարհի ամենաերջանիկ երկիրն է ըստ ՄԱԿ-ի։ Աշխարհի ամենահայտնի ֆիննը ձմեռ պապն է, Լապլանդիան ֆիննական շրջան է։